Հայաստանի Հանրապետության վարչապետի 2021 թվականի հունվարի 15-ի որոշման համաձայն Սյունիքի մարզում առկա եւ հնարավոր խնդիրների բացահայտման եւ օպերատիվ արձագանքման ուղղությամբ տարվող աշխատանքները համակարգելու նպատակով ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Աշխատանքային խմբում ընդգրկված են Հայաստանի Հանրապետության պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ներկայացնում է ոստիկանության պետի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը։ 2021 թվականի հունվար ամսից բավականին արդյունավետ աշխատանք տարվել է միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից։ Ոստիկանության առջև դրված խնդիրները ինչ օրս ոստիկանները պատճաճ իրականացնում են, Սյունիքի մարզում խնդիրները բազմաթիվ են։ Գլխավոր խնդիրը անվտանգությունն է։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու ենթակա Սիսյանի, Գորիսի, Կապանի, Քաջարանի, Մեղրի, Ագարակի տարածքային բաժինների ու բաժանմունքների ծառայողները, համագործակցելով ուժային մյուս կառույցների աշխատակիցների հետ, Սյունիքի մարզի բնակավայրերում 24-ժամյա ռեժիմով ապահովում են քաղաքացիների անվտանգությունը։ Ոստիկանները շուրջօրյա ծառայություն իրականացնում ինչպես հսկի ճանսագրային բաղակակետերի միջոցով, այնպես էլ շրջիկ ծառայությունների միջոցով։ Հսկի ճանսագրային բաղակակետերը տեղակայված են Կարմրաքար, Դավիթբեկ, Ճակատեն, Ճակատեն 1, Ճակատեն 2 որոտան հատվածներում։ Հսկի ճանսագրային կետերում ծառայություն են իրականացնում մարտական հանդերձավորմամբ ոստիկաններ։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից դրական եզրակացության հիման վրա ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ենթակա տարածքային բոլոր բաժիններին տրամադրվել են ծառայողական ամենագնացներ, տեղադրվել են անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովող ու կահավորված հենակետեր, տարածքային բաժինները վերազինվել են տեխնիկական միջոցներով։ Դրանից բացի ոստիկանական շրջիկ ծառայությունը իրականացվում Սյունիքի մարզի Խոզնավար, Խնածախ, Վաղատուր, Ճակատեն, Ծավ, Շիկահող, Ներքին Հանդ և այլ բնակավայրերում։ Հսկի ճանցագրային կետեր են տեղակայված նաև Երևան-Կապան ճանապարհի մի քանի հատվածներում։ Այս կետերում տարածքային բաժինների ոստիկանների հետ ծառայություն են կատարում նաև ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Գորիսի բաժնի ու ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները։ Հսկի ճանցագրային կետի ծառայողների կողմից իրականացվում է երթևեկության կարգավորում, ուղեկցումներ, ինչպես և նախազգուշացնում են վարորդներին սահմանային անցակետերի տեղակայման և այլընտրանքային ճանապարհների երթևեկության ուղղությունների վերաբերյալ։ Ճանապարհային ոստիկանների հատուկ ծառայության շնորհիվ ապահովում է նաև տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկությունն ու իրականացվում են ուղեկցումներ։ Ուսումնասիրելուց հետո աշխատանքային խմբի կողմից դրական եզրակացություն է տրվել նաև ձեռբերել նոր բաժնի մասնաշենք, որը տեղակայված է Մեղրի քաղաքում, այդ աշխատանքները, նախագծման աշխատանքները նորից պլանավորվել է, պատվիրվել է, որպեսզի իրականացվի։ Մոտ ապագայում ոստիկանության Մեղրիի բաժինը կունենա նոր հարմարավետ ու որակյալ ծառայություններ մատուցելու համար անհրաժեշտ բոլոր պայմաններով հագեցած մասնաշենք, որտեղ կտեղակայվեն նաև ոստիկանական այլ ծառայություններ։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից ուսումնասիրվել է Սյունիքի մարզի ոստիկանությունում առկա մի շարք այլ խնդիրներ և դրական եզրակացությունները տրվել աշխատանքային խմբի կողմից Սյունիքի մարզի փորձագիտական բաժանմունքի ծառայությունը արդիականացնելու առումով։ Bu
Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության փորձագիտական բաժանմունքը հնարավորություն կունենա առնոթաչու թռչող սարքերի միջոցով զննելու հանցագործության դեպքի վայրը։ Բացի այդ, հնարավոր կլինի տրանսպորտային միջոցները համադրելով հետազոտել ճանապարհատրանսպորտային պատահարի ծագման մեխանիզմը, պարզաբանել հետքերի ուղղությամբ տրանսպորտային միջոցների շարժման հետագծերը եւ այլն։ Սյունիքի փորձագետները կկարողանան գազային քրոմատոգրաֆով կատարել թմրանյութերի հետազոտություն եւ նյութերի քանակական հաշվարկ։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումները այս պատվաբեր առաքելությունն իրականացնում են իրենց անմիջական պարտականություններին զուգահեռ։ Ոստիկանները կանխում և բացահայտում են հանցագործություններ, պահպանում հասարակական կարգն ու անվտանգությունը, ապահովում անվտանգ երթևեկություն և այլն։ Ոստիկանության կողմից իրականացված բարեխիղճ ծառայության արդյունքում մինչ օրս տեղակայված վայրերում նշված երթուղիներում արտադրված միջադեպեր չի գրանցվել։ Բացահայտ կերպով իրականացվելա ծառայությունը, ապահովել հասարակական կարգի անվտանգությունը և բնակչության անվտանգությունը, որը շարունակական բնույթ է կրում։ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է և ոստիկանության գերնպատակն է ապահովել բնակչության անվտանգությունը, կանխել անցանկալի միջադեպերի հնարավորությունը, իրենց ներկայությամբ ու ծառայությամբ հավաստել, որ ինչպես հանրապետության ողջ տարածքում, այնպես էլ սահմանային գոտիներում հանրության կենսագործունեությունն ու քաղաքացու ապահովությունը ոստիկանության ամենօրյա աչալուրջ պաշտպանության տակ է։ Բարի և անփորձանք ծառայություն ոստիկաններին։